Սովորաբար աղջիկները տղաների տարօրինակություններից խոսում են շշուկով, թաքուն, սքրինշոթերով, իսկ նա բեմա արտակից։ Բեմին է Մաշան, եկեք դիմավորենք ծափերով։ Տղամարդկանց տենց տեսակ կա, որ երբ որ իրանց մասին հարցնում ես, ասում են, «Ա, ինքը ուրիշ տիպի տղա է»։ Դեմ որ լուրջ, ասեք, ինչով ա ինքը ուրիշ, ինչ քնած ժամանակ լուսնի սոնատն ա խռացնում։ Ասենք, երբ որ ձմռանը դրսում ա զուգարանգնում, կարողանում ա ձյան վրա գրել, «Զես բուլ գագուլիկ»՝ առանց տառասխալների։ Բարև ձեզ։ Ուրեմն այսօր ուզում եմ խոսել տղամարդկանց ուրիշ տիպերից։ Չկ ծանոտ գագուլիկ կա, հա՞։ Լավ, եկեք այսօր խոսենք տղամարդկանց ուրիշ տիպերից։ Ուրեմն շատ տարածված տղամարդկանց ուրիշ տիպա «Ադինոկի Վոլկը»։ Իրանք հենց տենց էլ ատնակլասնիկում գրանցված են. «Ադինոկի Վոլկ», աջ ու ձախ կողմերն էլ խաչադրած։ Իրանց կյանքի կարգախոսնա, թե ինչ չգիտես, ինձ գոստի չգաս, բայց եթե կգաս, ինձ կլաս կտաս։ Ուղղակի կյանքի կարգախոսը լատինատառա, մեկու մեջ մեծատառերով ու չի փոխվել 2009 թվից։ Ուրեմն այդ տղամարդիկ իրենց գրպանում միշտ ունեն սանր, այն որ առաջին հնարավորության դեպքում պպզում են առաջին պատահած մեքենայի դիմաց ու սկսում են փոցխել իրենց երաշտի տակ մնացած արկը։ Այսինքն իրենց 10 ատամանոց ալյումինից սանրով ուղում են իրենց 10 ատամանոց չոլկան։ Իրենց համար պպզել է, այդ դիրք չի, այդ դիրքորոշումը։ Իրենց համար ճիշտը ոնց որ չինացիների ընտանիքում երեխան մի հատ։ Ուրեմն իրականում այդ տղամարդկանց շատ հեշտ է շփոթել տղամարդկանց մի ուրիշ տեսակի հետ, որոնց ես անվանում եմ արևադարձային։ Նու կամ արևածաղիկ, կամ արևաշատ, չգիտեմ, ոնց հարմար է։ Այդ են մարդիկ են, ովքեր մի նախադասության մեջ հորս արև արտահայտությունը ավելի շատ են օգտագործում, քան ես ծնունդիս նվեր ստացած բամբազից գիշերանոցս։ Այն որ մոտավորապես սենց էլի, ասենք, հորս արև օպեկայնաց էի, հորս արև եկավ, մոտեցավ, հորս արև որինց տես բան, ասեց, ասի հորս արև ետում հետ ես, ասեց, հորս արև քո, ասի հորս արև իմ, ասեց, հորս արև հա, ասի դա արիս տե, հորս արև, սենց եկավ, հորս արև աղբր դոշերից բրնեցի, հորս արև սեց ձերս բարձեցի ու հորս արև տվի բենին, հորս արև։ Նես տպավորությունը, որ ես հորս արև արտահայտությունը ուղղակի իրենց խոսքերի միջի պրաբելի կնոպկեն ա։ Ես մի հատ տենց ուզող տղա ունեմ։ Հոյս արև։ Ինքը բանկից վարկ ա վերցրել, ոչ թե անձնագրով ու աշխատանքի տեղից տեղեկանքով, այլ հոր թանգազի զարև երդումով։ Տղամարդկանց մի հատ ուրիշ տեսակ կա, որոնց ես անվանում եմ չափից շատ օգնել ցանկացող տղամարդիկ։ Օրինակ եղել ա, չէ՞, երևի ձեր հետ դեպք, որ փողոցում քայլում եք ու հեռախոսի զարյատկան վերջացել ա։ Իսկ դու ընկեր ունես, իսկ քո ընկերը խանդոտ պարանոիկ Շերլոք Խոմսն ա, ու դու արդեն 3 րոպե ա չես ասել, թե դու ուր ես։ Մի խոսքով, փողոցում քայլում ես, զարյատկան վերջացել ա, դու տեղ ունես զանգելու, ստիպված ինչ-որ մեկից պետք ա խնդրես, չէ՞, հեռախոս։ Ու այդ ինչ-որ մեկը միշտ հակառակի պես լինում ա այ հենց այդ չափից շատ օգնել ցանկացող տղան։ Այն որ բարև ձեզ, ներեցեք, հեռախոսի զարյատկան վերջացել ա, որ խնդրեմ, գտաք ձեր հեռախոսը մի հատ տեղ զանգեմ։ Յա քուրս ոնց չէ, ասա համարը։ Չէ, ոչինչ, տվեք ես կզանգեմ։ Քուրս նեղացնում ես, ի՞նչ նեղություն, ասա ես կհավաքեմ։ Դե քեզ վրազա պետք, ասում ես, համարը համարը հավաքում ա, սպասում ես, որ հեսա կտա։ Զանգը գնաց քուրս։ Օքեյ, տվեք։ Ահա, պատասխանեց, խոսա քուրս։ Որ պատկերացնում եք այդ տեսակի տղան, եթե սրճարանում մատուցող լինի ու դու բախտդ փորձես հարցնես, ներեցեք, այստեղ որտեղ ա զուգարանը։ Ինչ ճո քուրս, դեղացնում ես դու ստենստի, ես քո տեղը կգնամ, ինչ պետք ա կանեմ կգամ։
խանդոտ պարանոիկներին հիշում եք, չէ, Շերլոք Հոլմսերին։ Ես իրոք իրենց չեմ սիրում։ Ուրեմն այդ տեսակի տղամարդիկ ստուգում են իրենց ընկերուհիների ամեն խոսքն ու գործողությունը, կապում են իրար հետ բացարձակ կապ չունեցող բաներ ու գնաց։ Մայրամիկ, ես դու ինձ ուզում ես խաբած լինես։ Ես ինձ ասում ես հորքուրենց ստուն եմ գնում, զանգում եմ, պարզվում է տատուտ Յանն ես։ Կյանքը սախր տատին հորքուրենց տանն է ապրում։ Լսի ոչմ քեզ ինչ եմ ասում։ Քեզ պատժում եմ։ Այսօրվանից ուղիղ միամի սպալնի կուխնի մի սենյակային ճանապարհով ես երթևեկում, մինչև ես կմոռանամ ես դու իր իմացության մասին։ Հասկցա՞ք իրար, Մայրամիկ։ Ժորտ, ես ինչ ա։ Իրանք ամեն շաբաթ ստուգում են իրենց ընկերուհիների հեռախոսի կոնտակտները ու SMS-ները։ Բլոկ են անում Մայրա Թորին ու գյուղնախարարությանը, որովհետև օրը ինչ-որ շատ են սկսել քեզ գրել։ Մայրը մի կլարիստ է։ Սովա քեզ համերգի իրավիրել։ Կյանքս ֆիլարմոնիկն ա։ Ֆիլարմոնիկն ո՞վ ա։ Կյանքս, ախր ես քեզ ո՞նց բացատրեմ, ֆիլարմոնիկը լսի արա։ Սախ քուչին ես եմ բան բացատրում, եկել ես դու ես ինձ ուզում բան բացատրես։ Դու լուչի ինձ դրա համարը տուր, որտև ես ուրդ է դրան բռնեմ, դրա ջութակները ջարդելու են։ Գիտեք, այդ տղամարդիկ իրենց ընկերուհիների նաև անձնական ստիլիստներն են, որովհետև հենց իրենք են որոշում, թե իրենց ընկերուհիները ինչ պետք է ակնեն։ Մայրամիկ, ես ինձ ուզում ես քուչում խայտառական ես։ Ի՞նչ կարճ ես հակե։ Կյանքը սախր սրա կարճ ո՞րն ա։ Ո՞նց ո՞րն ա դրա կարճը։ Հեն աղջի, ծնկները տերևում ա։ Կյանքը սախր, ես ավելի երկար նասկի չունեմ։ Ահ, ահ։ Ուրեմն այդ տղամարդկանց ընկերուհիները, երբ որ փողոցում ընկերոջ հետ քայլում են, հիմնականում իրենց ծանոթ տղաներին չեն բարևում, որովհետև այն որ գիտեն էլ իրանց գլխի գալիքը։ Էդ ով էր։ Կյանքս մեր դասանի Գագոն էր։ Ո՞նց դեր դասանի Գագոն։ Աղջի, դու դբրոց ես գնաց։ Ո՞նց դեր դասանի Գագոն։ Անունի խնդիրն էր։ Ես դու դբրոց ես գնացը։ Աչի, ես քեզ չեմ ասել, դու տես տեղեր չտաս։ Վատ այն ա, որ այդ աղջիկը շատ անկեղծ արդարանում ա։ Կյանքը սախր էդ միջև քեզ էր։ Մի երկու անգամ ընկերուհիներով գնացել ենք։ Վատ այն ա, որ այդ աղջիկը իրոք մի երկու անգամ ա դպրոց գնացը։ Ուրեմն, երբ այդ տղամարդիկ իրենց ընկերուհիների հետ գնում են ֆիլմ նայելու ինչ-որ, այդ մի հատ լրիվ ուրիշ կինո ա, այն որ բաց տեսարան ա լինում ու գնաց հետ ֆռա։ Հետը տեմ աղջի հետ ֆռա։ Աղջի թեքվիլը։ Եղբայր, խի ես տենց բան ասում այդ աղջկան։ Խի հետ ֆռա։ Ինչ որ այդ բաց տեսարանները չտեսնի։ Ասենք ոչինչ, որ եթե այդ աղջիկը հետ ֆռաց, վերջի շարքում այդ քո տեսած բաց տեսարանների իրականն ա տեսնի։ Բայց մի տեսակ նկատում եք, ոնց որ անընդհատ ինչ որ նույն մարդու մասին խոսամ, ոնե Գագուլիկի մասին եմ, չես ամբողջ ընթացքում խոսում։ Որպեսի տպավորություն չլինի, որ Մաշան խտրականություն ա դնում, մի հատ լրիվ ուրիշ տեսակ։ Քթի մաս տղամարդիկ։ Այն որ սարսափելի ա, տեսել եք, երբ որ իրանք շուկայում ինչ-որ բան են ընտրում։ Այն որ լսեք, բայց հաստատ ցուրտը տարած, չի՞։ Բայց ոնց որ խակա, հա։ Մի հատ կարամ պրոբանեմ։ Պատկերացնու՞մ եք, եթե այդ տղամարդիկ գնան աղջիկ ուզել։ Լսեք, բայց հաստատ ցուրտը տարած, չի՞։ Բայց ոնց որ խակա, հա։ Մի հատ կարամ պրոբանեմ։ Շնորհակալություն Մաշան, յուսկուլի համար։